Առողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է հոկտեմբերի 3-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Օրվա խորհուրդները սովորաբար վեդեական աստղաբանությամբ եմ ասում։ Ժամերը կլինեն մեկնաբանությունների բաժնում։ Ընդամենը սեղմում եք վրան և նայում եք ձեր նշանը։ Նաև էկրանին է լինում ձեր նշանները։ Հարգելի խոյեր, այսօր բավականին շատ ծանոթություններ են ձեզ սպասվում, բավականին շատ հանդիպումներ, նաև ձեր ընկերները շատ կցանկանան ձեզ հետ անցկացնել իրենց օրը։ Ներողամիտ եղեք ուրիշների սխալների հանդեպ։ Շատ մի պահանջեք դիմացինից։ Նյութական առումով բավականին շատ բարելավումներ կունենաք։ Լուսնի դիրքը այնպիսին է, որ ոչինչ ձեզ չի խանգարում հասնել ձեր նպատակներին։ Հիանալի ժամանակ է, որպեսզի լուծեք ձեր բոլոր դժվար խնդիրները։ Ձեր բարենպաստ ժամը դա 16:00-ից մինչև 17:00-ն է, և կարող եք կրել կապույտ երանգը։ Տղամարդիկ, չպետք է աշխատեք չվիճել ձեր ղեկավարության հետ, քանի որ շատ շուտով ձեր ջանքերի համար իրենք ձեզ այն շնորհակալ կլինեն։ Շատ լավ օր է փաստաթղթերի հետ աշխատելու, պայմանագրեր կազմելու և ձեր կարիերայի համար կարևոր մարդկանց հետ հանդիպելու համար։ Եղեք բարեկիրթ և շփվուք։ Կանանց համար ավելի լավ կլինի օրը տրամադրեք հանգստին, շատ ինչ-որ կարևոր բաներ մի արեք և այնպիսի բաներ մի արեք, որոնք որ ձեզ նյարդայնացնում են։ Եթե ինչ-որ մեկի հետ ինչ-որ գործերը կարգավորված չէին, այսօր մի կարգավորեք, թող մնա հաջորդ օրը։ Եվ օրն անցկացրեք շատ ժամանակը ձեր ընտանիքի հետ, նրանց հետ շատ խոսեք։ Սիրային առումով, ովքեր միայնակ են, հնարավոր է հանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Մի եղեք ամաչկոտ, բայց թողեք ձեր ամաչկոտությունը, որպեսզի կարողանաք ձեր կարծիքը արտահայտել։ Ոմանք կարող է խանդի դրսևորումներ ցույց տան կամ դուք կամ ձեր հանդեպ, նաև դատարկ կասկածներ։ Եվ աշխատանքի վայրում հարկավոր չէ գեր աշխատանք կատարել։ Եվ աշխատանքի մեջ ինչ էլ որ լինի, ուղիղ խոսեք։ Առավոտյան կարծես թե այդքան էլ հավես չկունենա աշխատելու, ավելի շատ ոնց որ ուրախ կլինեք, հա, այս կողմ այն կողմ կլինեք, բայց երեկոյան արդեն ստիպված պետք կլինեք աշխատել, բայց դա ձեզ ֆինանսապես եկամուտներ կբերի։ Ձեր ֆինանսական վիճակը կայուն է այս պահին։ Առողջության հետ կապված կարող եք ստուգել ձեր աչքերը, կամ եթե ընտանիքի անդամներից որևիցե մեկը կդժգոհեն իրենց աչքերից, անպայման գնացեք բժշկի։ Հարգելի ցուլեր, այսօր մի փոքր դժվար կլինի ձեզ կենտրոնանալ ձեր աշխատանքի վրա։ Պետք չէ սկսել նոր նախագծեր, որոնք որ պետք է շատ ակտիվ լինեք կամ էներգիա շատ կօգտագործեք։ Ավելի լավ է ավարտեք բոլոր սկսած գործերը, լուծեք ընտանեկան խնդիրները։ Եթե ցանկանում եք աշխատանք գտնել, ապա հնարավոր է հայտնվեք այնպիսի մի աշխատավայրում, որտեղ որ կարող է բարձրանալ ձեր հեղինակությունը ժամանակի ընթացքում։ Ձեր եկամուտները բավականին կավելանա այսօր, ինչ որ գործեր կարող եք անել։ Գնահատեք կյանքի հրաշալի բաները, ինչ որ կա, և կարող եք որոշակի գումարներ ծախսել ապագայի համար։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 16:30-ից մինչև 17:15-ն է և գույնը՝ մուգ կապույտը։ Տղամարդկանց համար ճիշտ ժամանակն է, որպեսզի ավարտեք ձեր սկսած բոլոր գործերը, բայց նորերը այսօր դեռ մի սկսեք։ Բավականին շատ ուժեղ ինտուիցիա կունենաք այսօր, և եթե ինչ-որ իրադարձությունը լինեն, շատ արագ մի որոշեք կամ արագ մի արձագանքեք, լավ ուսումնասիրեք մանրամասները, հետո նոր։ Կանանց համար, եթե դուք փոխեք ձեր մարտավարությունը, ապա արագ կհասնեք ձեր նպատակներին, վստահ եղեք ձեր ուժերի վրա, և ձեզ մոլորության մեջ գցելու հնարավորություն մի տվեք չար քննադատներին, վստահեք միայն ձեր ինտուիցիային և հույս մի դրեք ուրիշների վրա։ Սիրային հարցերում սերը նույնպես ձեզ համար աշխատանք է, բայց միայն ձեր հոգու համար, և ինչպես որ ասում են, դա պետք է համարժեք, վճարվի։ Ոմանք կարող է զգացմունքների տեսքով այդ վճարը ստանան նվերների, քնքշության և հոգատարության։ Եթե վերջերս եք ինչ-որ մեկի հետ հանդիպում, սկսել հանդիպել, ապա հնարավոր է մի փոքր հիասթափվեք իրենից։ Դուք այլ ակնկալիքներ ունեիք իրենից, բայց ձեր սպասվածը չիրականացավ։ Եվ եթե շատ հույսեր էիք կապում իրա հետ և ոչինչ չստացվեց, ապա մի հիասթափվեք, ամեն ինչ դեռ առջևում է, դուք կգտնեք ձեր ճիշտ երկրորդ կեսին։ Աշխատանքի և ֆինանսական առումով աշխատանքի վայրում կարծես թե ինչ-որ ստրես կա, բայց դուք էլ չեք հասկանում ինչից է, ամեն ինչ լավ կլինի, եթե դուք հասկանաք այդ ստրեսի պատճառը ուղղակի։ Այսօր հարկավոր չի ստորագրեք շատ կարևոր փաստաթղթեր, ինչ-որ գործնական բանակցություններ կազմակերպել և նաև սկսել նոր նախագծեր։
Ձեր ֆինանսական եկամուտը ինքը կայուն է, եթե դուք օրինակ ունեք բիզնես կամ որևիցե մի բան, իսկ ովքեր որ աշխատում են իրենց մոտ հնարավոր մի փոքր դժվարություններ, բայց շատ արագ դա կվերականգնվի։ Եվ անպայման ձեր ֆինանսական գումարներից մի որոշ մաս դրեք բանկում և շատ մեծ խոշոր գնումներ այսօր մի կատարեք։ Առողջության հետ կապված բավականին զգույշ եղեք, եթե առավել ևս մեքենա եք վարում, մոտոցիկլետ, վթարներ հնարավոր են, նաև կրեք ինչ-որ պաշտպանիչ հանդերձանք, ինչ-որ հագուստ, նաև կարող եմ ասել այնպիսի տեղեր մի գնացեք, որտեղ որ հնարավոր են պայթուններ, միայն եթե ուշադիր լինեք, ամեն ինչ նորմալ կլինի, և արևի տակ մի մնացեք երկար, հնարավոր են մաշկային խնդիրներ առաջանան։ Հարգելի եկվորյակներ, այսօր մի բարձրաձայնեք ձեր մտքերը, ձեր ենթադրությունները, ձեր սիրելի մասին, անգամ դավաճանության մասին, որովհետև դրանց ապացույցները չունեք։ Հակառակ դեպքում կասկածը կպտտվի դեպի ձեր կողմ։ Լավ կլինի, որ անձամբ դուք ինքներդ խոսեք, քննարկեք այդ հարցը ձեր զուգընկերոջ հետ, դա ավելի արդյունավետ կլինի։ Երախտապարտ եղեք կյանքում ունեցած ձեր բաների համար, կյանքը դժվար է, բայց ամեն ինչ լավ է և լավ կլինի։ Հպարտացեք այն ամենով, ինչին հասել եք մինչև այժմ։ Ինչ որ բաներ երբեմն լավ է, որ վերահսկողությունից դուրս եք թողնում և հանգստանում եք ուղղակի։ Կարող եք այսօր ձեր վրա կրել կարմիր երանգը կամ ինչ որ դետալ պահել ձեզ մոտ և ժամը 14:00-ից մինչև 16:00 ձեզ համար բարենպաստ է։ Տղամարդկանց համար կարող եք ձեր հոբին, այն ինչ որ դուք սիրում եք անել, դա վերածել եկամտի աղբյուրին։ Լսեք ինքներդ ձեզ, դուք ինչ եք ուզում և իրականացրեք դա։ Եթե զգում եք, որ պատրաստ եք սկսել ձեր սեփական բիզնեսը, ապա ճիշտ ուղղությամբ եք և շարունակեք ձեր ծրագիրը, դուք հաջողության կհասնեք։ Կանանց համար այսօր ձեր ընթացիկ բոլոր առօրյա գործերը ավելի շատ ուշադրություն կպահանջեն և կհերվանաք ձեր ամենամեծ և գլոբալ նախագծից, որի վրա ավելի շատ պետք է կենտրոնանաք։ Եթե ինչ-որ բաներ եք ստեղծագործում, ապա լավ կլինի, որ այսօր այդ գործերը ավարտին հասցնեք։ Սիրային հարցերում, ովքեր որ միայնակ են կամ ամուր եք, ապա հնարավոր է, որ հանդիպեք որևիցե մեկին, ում հետ որ կարող եք հետագայում շարունակել ձեր հարաբերությունները։ Լավ շրջան է նաև ռոմանտիկ ծանոթությունների և հանդիպումների համար, երկարաժամկետ հարաբերությունների սկսելու համար։ Աշխատանքի և ֆինանսական առումով կենտրոնացեք ձեր նպատակների և պարտականությունների վրա։ Այսօր վճռական տրամադրված կլինեք, որպեսզի ավարտին հասցնեք ցանկացած բան։ Ամեն ինչ շատ բան կստացվի, ամեն ինչ չէ, բայց շատ բան կստացվի, մի տխրեք, եթե ինչ-որ փոքր ձախողումներ լինեն, դրանք չեն ազդի ձեր վերջնական արդյունքի վրա։ Եվ փորձեք մի փոքր ֆինանսը խնայել, ետ գցել։ Եթե ինչ-որ ուղիներ էիք փնտրում, որպեսզի ձեր եկամուտները, ձեր շահույթները ավելացնեք, ապա այսօր կունենաք այդ հնարավորությունը, ինչ-որ մի բան ձեզ մոտ կգա, միտք կառաջանա։ Ցանկացած կարևոր որոշում կայացնելիս մի հանձնվեք։ Կարող եք նաև ներդնել ձեր գումարը ինչ-որ մի բիզնեսում, որը մոտ ապագայում եկամուտ կբերի։ Եվ այսօր ոչ մի սկսած գործ կիսատ մի թողեք, ավարտին հասցրեք բոլորը։ Առողջության հետ կապված լավ կլինի, որ ձեր աչքերին ուշադրություն դարձնեք, կարող է վերջերս շատ եք համակարգչի և հեռուստացույցի առջև նստում։ Փորձեք չլարել այսօր ձեր աչքերը, և եթե խնդիր եք տեսնում, ապա անպայման գնացեք բժշկի։ Հարգելի խեցգետիններ, ձեզ բավականին հագեցած և բավականին բարեկեցիկ օր է սպասվում։ Մինչև օրվա վերջ ձեր մարմինը և հոգին առույգ կլինեն։ Ոմանց մոտ ինչ-որ հարաբերություններ կան, որոնք որ վատ են ավարտվել, մի փորձեք վերադարձնել կորցրածը, հնարավոր է այսօր ցանկանաք դա անել։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա առավոտյան 10-ից մինչև 11-ն է և կարող եք կրել ձեր վրա մանուշակագույն երանգը։ Տղամարդկանց համար ձեր կյանքում անսպասելի փոփոխություններ են սպասվում, պատրաստ եղեք նոր բաների։ Աշխատավայրում հաշվարկեք բոլոր ռիսկերը և գործեք այնպես, ինչպես որ դուք միշտ եք գործում, ինչ-որ նորություններ մի մտցրեք, որպեսզի սխալներ չանեք, գումարի կորուստը նաև նույնպես կարող է լինել։ Ովքեր որ ամուսնացած են, շատ ինչ-որ առօրյա գործերում ձեզ հաճելի գործերով կարող եք զբաղվել, ձեզ համար հաճելի։ Կանանց համար, եթե վերջերս ավելի շատ էիք ձգտում նյութական բարեկեցությանը, ապա մի փոքր հանգստացեք, չգիտեմ, մեդիտացիա արեք, չի կարելի այդքան գնալ նյութականի ետևից, կարծես ոնց որ մոռացել եք հոգևորը։
Գնացեք ճամփորդության, մի քիչ հանգստացեք, վայելեք կյանքը, փոխեք ձեր կյանքը։ Սիրային հարցերում լավ ժամանակ է, որպեսզի ավարտին հասցնեք բոլոր կիսատ գործերը։ Ամենահաջող պահը չէ նոր հարաբերություններ սկսելու համար, հնարավոր են մի փոքր իրար չհասկանաք, տարաձայնություններ լինեն, նաև խաբեություն, նաև թուլիմացություն։ Ընդհանրապես ազատվեք այն ամենից, ինչը ավելորդ է, որը որ խանգարում է ձեզ առաջ շարժվել։ Եվ իրերի հետ կապվածություն մի առաջացրեք ձեզ մոտ, դա ոչ մի լավ բանի չի բերի։ Ովքեր որ ամուրի են, ապա հնարավոր է ինչ-որ մեկի հետ ծանոթանաք։ Ոմանք կարող են զգալ, որ իրենց զուգընկերը ինչ-որ ժամանակ չունի իրենց համար։ Դա համար ձեզ կարող եք մի փոքր միայնակ զգալ։ Այդ ամենը շուտով կանցնի։ Միայն փորձեք հանգստանալ և մի տրվեք դրան։ Աշխատանքի և ֆինանսական առումով պետք է ինքնատիրապետում դրսևորեք ձեր աշխատանքի վայրում։ Պետք է լիովին ընդունեք ձեր գործողությունների պատասխանատվությունը։ Աշխատավայրում ձեզ կարող են ծանրաբեռնել ինչ-որ հաշվետվություններ և նաև ավելորդ գործեր։ Բայց դա կարծես թե ձեզ կբերի լրացուցիչ եկամտի աղբյուր։ Եվ դուք իրավունք չունեք հիասթափվելու և հիասթափեցնելու նրանց, ովքեր որ հույսը դնում են ձեզ վրա։ Առողջության հետ կապված հնարավոր են այսօր մի փոքր աչքի հետ կապված խնդիրներ, նաև պարանոցի հետ կապված կարող է դա ուղղակի շատ աշխատանքի արդյունք է, որ համակարգչի, նաև եթե նստացեք անընդհատ։ Պարբերաբար հանգստացեք և շատ շարժեք ձեր դաստակներն ու մատները և մի ծանրաբեռնեք ձեր աչքերը։ Հարգելի առյուծներ, օրը անցկացրեք ձեր սիրելիների հետ շփվելով։ Բավականին կրեատիվ կլինի ձեր օրը և բավականին շատ էներգիա կունենաք։ Հաջողությամբ կանցնեն տարբեր տեսակի ճամփորդությունները, եթե ունեք վերանորոգման աշխատանքներ դրանք, նաև գործունեությունները, ինչ որ կապված է ձեր մասնագիտության հետ կապված։ Օրվա վերջում լավ նորություններ կստանաք կապված ձեր սիրելի կամ նաև երեխաների հետ։ Եվ ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսական վիճակին, շատ մի գնումներ արեք, շատ մի ծախսեք։ Ձեզ համար հաջողակույնը դա էլեկտրիկ կապույտն է և ժամը 14:30-ից մինչև 15:30 րոպեն։ Տղամարդկանց համար յուրաքանչյուր աշխատանքում, յուրաքանչյուր ձեռնարկում, ինչ որ դուք այսօր կանեք, պետք է առավելագույնս ներդնեք ձեր ջանքերը, ձեր ուժերը։ Իսկ ձեր սիրելիի հետ կապված հարցերում արդեն ժամանակն է, որպեսզի հրաժարվեք ձեր բոլոր տեսակի կասկածներից։ Վստահ եղեք և մի տրվեք մանրուքներին։ Կանայք կարող է այսօր մի փոքր անհանգիստ լինեն, մի քիչ լուսնի դիրքից է։ Կարող է անեք ինչ-որ հրատապ գործեր, ինչ-որ աննշան անախորժություններ կարող են լինել, զրույցներ ձեր հարազատների, գործընկերների հետ, այդպես մի քիչ խառը, հա, խառը օր է։ Եվ փորձեք այդ խոսակցության ընթացքում շատ չարտահայտվել, որովհետև կարող է ձեր մտերիմներից մի քանիսի հետ առաջանա կոնֆլիկտներ և արդեն վատթարանա ձեր հարաբերությունները։ Սիրային հարցերում այսօր կարող է գայթակղվեք ինչ-որ մեկով, բայց դրանք կայուն հարաբերություններ չեն լինի։ Կարող է ձեզ ժամադրության հրավիրեն, որին որ բացարձակ չեք ճանաչում, դրա համար մի գնացեք։ Լսեք հենց ձեր ներքին ձայնին, եթե ասում է չէ, սա այն չի, չգիտեմ ինչ կարող է այնտեղ կատարվել, ապա մի գնացեք։ Եվ ովքեր որ զգացմունքներ ունեին և դա թաքունեք պահում, ապա լավ կլինի, որ ասեք ձեր, խոստովանեք ձեր զգացմունքները։ Մարդու երեսին ասեք ամեն բան։ Այսօր այդ օրն է, համարձակության օրն է, համարձակություն ձեռք բերեք և ասեք այն, ինչ որ չեք համարձակվում ասել։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեզ լավ օր է սպասվում ֆինանսական ոլորտում, եթե ղեկավար պաշտոն եք զբաղեցնում, ապա ստիպված կլինեք մասնակցել ձեր ենթակաների կյանքին։ Ակտիվ կլինեք, ակտիվ գործողություններ կանեք, շատ զբաղված կլինեք հաշվետվությամբ, նաև ինչ-որ միջոցառման եք կարող մասնակցելու կամ ծրագրավորում եք ինչ-որ միջոցառում։ Եվ ձեր հին կազմակերպությունից կարող են ձեզ զանգահարել ինչ-որ մի առաջարկով։ Դա կարող է լինել այն մարդկանց համար, ովքեր որ արդեն իսկ թոշակի են անցել։ Լուրջ վերաբերվեք այդ առաջարկին։ Առողջության հետ կապված միայն աչքերի հետ է խնդիրը, մի լարեք ձեր աչքերը և կարող եք ուտել գազար և բոլոր այն մրգերը, որոնք որ պարունակում են վիտամին Ա։ Եվ մանրատառեր, ինչ-որ նման բաներ մի կարդացեք։ Եթե անհանգստացնում է ձեր մոտ այդ խնդիրը, ապա գնացեք բժշկի։ Հարգելի կույսեր, ձեզ նոր հետաքրքիր ծանոթություններ են սպասվում։
Եվ ում հետ որ ավելի պաշտոնավոր կանեիք շփվում, ապա դա կարող է վերածվել ընկերական շփման։ Շատ հարմար ժամանակ է ձեր տան կանաչապատման մեջ կրեատիվ փոփոխություններ անելու համար։ Նաև կարող եք ընտանի կենթանի պահել, եթե մտածում եք ապաճիշտ ժամանակն է։ Այդքան էլ լավ օրեր չեն, օր չէ, իհարկե, հյուրեր ընդունելու համար։ Ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի հետ։ Անջատեք հեռախոսը եւ հեռուստացույցը, ես զբաղվեք միայն ձեր ընտանիքով։ Ձեր համար բարենպաստ գույնը դա սև երանգն է եւ ժամը 16-ից մինչեւ 17:00։ Տղամարդկանց համար այսօր կարող եք դառնալ կոնֆլիկտի մասնակից։ Երիտասարդները մի փոքր կարող է ավելի ագրեսիվ լինեն, եթե ունեք տանը երիտասարդներ, ավելի երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ։ Առհասարակ ձեզ այսօր ինչ որ կասեմ, պետք է դրան լուրջ վերաբերվեք։ Ցանկացած մեկնաբանության, ցանկացած այն ինչ որ ձեր մասին կասեն։ Կանանց համար կարող եք այսօր զբաղվել այն խնդիրներով, այն կենցաղային խնդիրներով, որոնք որ կարող են ինքն իրեն առաջանալ, դրանք կարող են լինել ժառանգության հետ կապված խնդիրներ կամ նաև անշարժ գույքի բաժանման հետ կապված խնդիրներ։ Մի փոքր ձեր հարազատների հետ եղեք դիվանագետ եւ փոխզիջումների գնացեք։ Սիրային հարցերում հնարավոր է, որ թարմացնեք ձեր սիրային կապը այն մարդու հետ, ում հետ որ վաղուց չեք շփվում։ Եվ այսօր եւ առաջիկա մի քանի օրերի ընթացքում ոմանք էլ կարող է նոր ծանոթանան եւ դեռ առաջին հետաքրքրությունները լինեն։ Եվ եթե դուք սուզվեք, խորանաք միայն ձեր առօրյա կյանքում, ապա ձեր անձնական կյանքը ժամանակի ընթացքում կարող է դառնալ ձեզ համար շատ ձանձրալի։ Եվ երբ որ արդեն դա տեղի ունենա, դա նշանակում է, որ արդեն շատ ուշ է ինչ որ բան շտկելու համար։ Եթե դուք ամուրի եք եւ վերջերս ինչ որ մեկը սիրախաղի մեջ է ուզում մտնել ձեզ հետ, հնարավոր է, որ ինքը ձեզ հրավիրի ժամադրության։ Դա կարող է ձեզ բավականին նյարդայնացնել եւ խուսափեք այդ մարդուց։ Ֆինանսական առումով ձեզ համար բարգավաճման շրջան է, ցանկացած ձեր ջանքերի համար ոնց որ արդյունքներ եք ստանաք։ Փորձեք իրականացնել այն, ինչի վրա այսքան ժամանակ աշխատել եք։ Հետաձգեք ձեր բոլոր խոշոր ձեռքբերումները, գնումները, հնարավոր է մի փոքր ճգնաժամային վիճակ գա ձեզ մոտ։ Եթե ցանկանում եք գոհացնել ձեզ, ապա գնացեք ձեր ընտանիքի հետ միասին կինոթատրոն կամ թատրոն։ Եվ եթե դուք գտնվեք մարդաշատ վայրում, ինչ որ նոր գաղափարներ կարող են անսպասելի ի հայտ գալ ձեզ մոտ, ինչ որ նոր իդեաներ, որոնք որ դեռ շատ երկար կարող եք իրականացնել։ Աշխատանքի առումով այսօր օգտագործեք ձեր հաջողակ թվերը, եթե իհարկե գիտեք, ես բավականին շատերին եմ ասել դա։ Եթե ինչ որ գնումներ եք կատարում, ապա նայեք, որ դա համապատասխանի ձեր այդ թվերին։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձեք ձեր աչքերին, նաև կարող է ստրես առաջանալ ձեզ մոտ օրվա ընթացքում եւ լարվածություն։ Մի փոքր հանգստացրեք ձեզ, որովհետեւ կարող է լարվածությունը գլխացավեր առաջացնի եւ նաեւ տեսողության հետ կապված խնդիրներ։ Այս անգամ ես ձեզ եւ քարտերով եմ ասում գլխացավերի մասին եւ հիմա։ Դա ոնց որ ճնշում կգործադրի ձեր աչքերին։ Հարգելի կշարքներ, առաջիկա ժամանակներում ձեզ շատ հաջող ձեռքբերումներ են սպասվում։ Այսօր փորձեք ձեր կարևոր այն նոր մտքերը, նոր գաղափարները բոլորը իրականացնել։ Աշխատավայրում սպասվում են շահավետ առաջարկներ, որը որ ձեզ շատ կուրախացնի։ Նաև հնարավոր է ոմանց ընտանիքում նոր համալրում լինի։ Երեխա ծնվի կամ նաև հարս բերեք կոմպեսա։ Եվ ովքեր որ միայնակ են, ձեր շուրջ բոլորը լավ նայեք, միգուցե այնտեղ է ինքը։ Գործեր անելու ընթացքում միշտ ապեք, հնարավոր է, որ ինչ որ անիմաստ սխալներ անեք։ Կարող եք այսօր կրել կարմիր երանգը կամ ինչ-որ մի դետալ պահել կարմիր երանգ ձեզ մոտ։ Եվ իհարկե, եթե ուզում եք հասնել ձեր նպատակներին, ապա հիանալի ժամանակ է 17:00-ից մինչև 19:00։ Տղամարդկանց համար մի փոքր հեշտ չի լինի օրը, բոլոր այն գործողությունները հատկապես օրվա սկզբում կարող են այդքան էլ ապարտյուն չլինել։ Հոգ տարեք նաև ձեր ֆիզիկական վիճակի մասին, իմունիտետի մասին եւ առողջությունը պահպանելու մասին։ Ովքեր որ ամուսնացած են, ընտանիքում ոչ մի խնդիրներ գոյություն չունեն։ Կանայք այսօր շատ ակտիվ կլինեն, օգնություն կցուցաբերեն բոլորին, ովքեր որ դրա կարիքը ունեն։ Բայց ձեզ հարկավոր է ինչ-որ մի թիկունք, հուսալի, ամուր։ Եվ ռոմանտիկ հարաբերություններում ավելի շատ ուշադրություն դարձրեք նաև ձեր զուգընկերոջը։ Սիրային առումով այդքան էլ բարենպաստ չեն նոր սիրավեպ սկսելը, մի քիչ բարենպաստ շրջան է այսօր։ Իսկ ովքեր որ վաղուց էին արդեն բաժանվել եք ձեր զուգընկերոջից, կարող եք հանդիպել այսօր։ Եվ ոմանք նաև կարող են թարմացնել իրենց այդ կապը։ Կամ եթե չհամրապնդեք նորից, ապա ուղղակի կհիշեք ձեր լավ անցկացրած օրերը միասին։
Ֆինանսական եւ աշխատանքային առումով նախ առաջին ասեմ, որ ուշադրություն դարձրեք ձեր իրերին, ձեր ապրանքներին, գողության հավանականությունը շատ մեծ է, եւ հոգ տարեք ձեր ֆինանսական խնդիրների մասին, աչքաթող մի արեք։ Վստահեք ձեր ինտուիցիային ամեն հարցում։ Եթե դուք ինչ-որ մի բիզնես ունեք, որը որ աշխատում է կառավարության հետ, ապա այսօր մի փոքր ավելի շատ շահումներ կունենաք, նաեւ ֆինանսական։ Ոնց որ այսօրվա աշխատանքի հետ է դա կապված։ Առողջության հետ կապված, ինչպես որ շատերի մոտ է, ձեզ մոտ էլ տեսողության հետ է կապված, դա լուսնի դիրքից է, նաև եթե ունեք մշուշոտ տեսողություն կամ նաև գլխապտույտներ, ապա անպայման այցելեք ակնաբուժի մոտ և լուծեք այդ խնդիրը, որովհետև դա կարող է կամաց-կամաց վատթարանալ։ Հարգելի կարիչներ, մի վախեցեք անընդհատ ուշադրության կենտրոնում լինել և նախաձեռնող լինել, դա կգնահատվի բոլորի կողմից։ Եվ եթե հանկարծ ինչ-որ մի բան ցանկանաք խափել, դա անմիջապես անգամ աննշան, շատ արագ դա կբացահայտվի և կվնասի ձեր հեղինակությանը։ Նաև այսօր ինչ-որ մեկը կարող է փորձել խափել ձեզ։ Որևիցե հնարավորություն կարող է գալ ձեր կյանք։ Անպայման ոնց որ ուշադիր եղեք, բացեք ձեր ականջներն ու աչքերը, որպեսզի բաց չթողնեք դա։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը դա կարմիրն է, կարող եք կրել ձեզ մոտ կամ պահել ինչ-որ մի բան։ Եվ իհարկե ժամը 14:00-ից մինչև 15:00 ձեզ համար բարենպաստ ժամը։ Տղամարդկանց համար այսօր հասարակական կյանքում դրսևորվելու հնարավորություն կունենաք։ Եթե դուք սովորել չեք նման գործունեությանը, ապա ժամանակ կպահանջվի այդպիսի մարդկանց ընտելանալու համար։ Եվ այդ նոր ծանոթությունները ձեզ մի տեսակ ավելորդ կթվան, կուզենաք ձեր հին ընկերներին, որ ձեր հին ընկերների հետ անցկացնեք։ Կանանց համար այսօր աշխատանքի վայրում բավականին ավելի շատ կպահանջվի ձեր աշխատանքը, քան նախկինում անհրաժեշտ էր, և ավելի շատ գործողություններ կարող եք անել։ Պետք է համբերատար լինեք, ավելի վստահ եղեք ձեր ուժերի վրա, և եթե կասկածում եք ձեր զուգընկերոջը, ոչինչ չի մնում, միայն պետք է անկեղծորեն խոսել նրա հետ, առանց մեղադրելու իրեն։ Սիրային հարցերում ճիշտ է, կարողա չհանդիպեք ձեր երկրորդ կեսին, բայց գոնե ինչ-որ մարդկանց ձեր ոնց որ աչքի տակ կվերցնեք կամ կզգաք, որ իրենք ձեր հանդեպ անտարբեր չեն։ Եվ կարող եք ինչ-որ շատ կարևոր իրադարձություններ բաց թողնել, այնպես որ շատ ուշադիր եղեք բոլոր առաջարկներին։ Գնացեք, եթե ինչ-որ երեկույթների կարող են հրավիրել կամ ընկերների հետ հանդիպման, մի հրաժարվեք, հնարավոր է այնտեղ հանդիպեք ձեր ապագա զուգընկերոջը, բայց պետք չէ բոլորին վստահել։ Այսօր նաև հաջողակ օր է ընկերական և հատկապես ռոմանտիկ շփման համար։ Աշխատեք ակտիվ լինել ողջ օրվա ընթացքում, նաև սպորտով զբաղվեք, գնացեք ինչ-որ արշավների։ Եվ լավ օր է ֆինանսներով և բիզնեսով զբաղվող կարիչների համար, որովհետև կարող եք շատ շահավետ առաջարկներ ստանալ։ Բայց այդ ամեն ինչը մեր մանրակրկիտ կուսումնասիրեք, կքննարկեք նոր հետո։ Բայց նաև շեշտեմ, որ այդ համագործակցությունը, այդ առաջարկը բավականին լավ է ձեզ համար, կարող եք նաև ընդունել, ի վերջո, բայց ամեն ինչ վերլուծելուց հետո։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք, թե որտեղ եք գնում, ինչ շրջապատ, որովհետև կարող եք այնտեղից մրսած վերադառնալ կամ նաև հազով գրիպային իրավիճակ կարող լինեք ավարակվեք։ Նույն դրանում ուշադիր եղեք։ Հարգելի աղեղնավորներ, այն ինչ որ պլանավորել եք և ցանկանում եք սկսել այսօր, ապա դա կիրականանա։ Բայց լավ հանգստացեք այսօր, երկար քնեք։ Միայն ձեր շրջապատող մարդիկ ինչ-որ կասկածներ ունեն, վստահության հետ կապված խնդիրներ կան, որոնք որ կարող են դուք ձեզ ինքներդ շփոթված զգաք և մի փոքր էլ տխրեք։ Միգուցե դուք ինքներդ չեք վստահում մարդկանց։ Այսօր կարող եք կրել վարդագույն երանգը կամ ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ և իհարկե երեկոյան ժամը 19:00-ից մինչև 21:00 ձեզ համար հաջողակ շրջանը, որպես ինչ-որ մի բան պլանավորեք։ Տղամարդկանց համար հանգիստ օր է, բայց ինչ-որ գնումներ կատարելիս մի փոքր ուշադիր եղեք, որովհետև կարող են խարդախություններ լինել։ Ուշադիր եղեք միս ուտելուց, նաև ալկոհոլային խմիչքներ օգտագործելուց։ Եվ փորձեք ավելի շատ անցկացնել դրսում այսօր։ Կանանց համար նույնպես հանգիստ օր է, ինչ-որ մտորումների մեջ կարող եք լինել և աղջիկներ և կնայք։ Ներդաշնակություն կգտնեք ինքներդ ձեր մեջ։ Եթե ինչ-որ մեկի հետ վիճված եք, այսօր բարենպաստ օր է հաշտեցման համար։ Եվ փորձեք հիշել, թե ձեր սիրելի մարդկանց մեջ կան այնպիսի մարդիկ, ում որ դուք վիրավորել եք, և փորձեք բարելավել ձեր հարաբերությունները։ Սիրային հարցերում այսօր լավագույն օրն է ռոմանտիկ հարաբերություններ հաստատելու համար։
Փորձեք նաև հաճախ լսել դիմացինին, քան խոսել։ Այդ ժամանակ դուք իրեն ավելի շատ լավ կհասկանաք։ Ոչ լսեք ձեր, վստահեք ձեր ինտուիցիային, ոչ էլ լսեք ձեր ընկերների խորհուրդը։ Եվ կարևոր որոշումները հետաձգեք մեկ այլ ժամանակ։ Եվ հարկ եղած դեպքում մի քիչ հատ ասեք շնորհակալություն, որ դիմացինը չմտածի, որ դուք անշնորհակալ մարդ եք։ Ոմանք այսօր սիրային խոստովանություն կլսեն կամ ինչ-որ նման առաջարկ ընկերություն անելու և կմնեք շփոթմունքի մեջ։ Միգուցե իր հետ ընկերական հարաբերությունների մեջ էիք և չեք ուզում կորցնեք այդ հարաբերությունը, այդ բարեկամությունը։ Եվ լավ մտածեք, դուք պատրաստ եք այդ հարաբերություններին, թե ոչ։ Ֆինանսական և աշխատանքային առումով ընդլայնեք ձեր սոցիալական շրջանակը, հանդիպեք նոր մարդկանց հետ, շփվեք, նոր ծանոթություններ հաստատեք։ Իրենք նոր ծանոթություններ ձեզ գումար աշխատելու նոր հիանալի գաղափարներ կարող են հուշել։ Նաև աշխատավայրում կարող են տհաճ խոսակցություններ լինել։ Կարող են ուրիշի կատարածը մեղադրանք, հա, ձեզ մեղադրել։ Ովքեր որ բիզնես ունեն, նաև կարող են ինչ-որ նոր բաներ մտցնել ձեր աշխատանքի մեջ, նոր, չգիտեմ, ինչ-որ հետաքրքիր բարելավումներ արեք։ Ոմանք նաև աշխատանքի հետ կապված կարող է լավ լուր ստանաք։ Ովքեր ինչ-որ ներդրումներ էին կատարել որևիցե գործերի մեջ, ապա այսօր կստանաք այդ եկամուտները։ Առողջության հետ կապված այսօր խնդիրներ բացարձակ գոյություն չունեն։ Հարգելի աջակցություններ, մի փոքր ձեր էներգետիկ դաշտը կարող է նվազել և ձեր տրամադրությունը կարող է փոխվել։ Հնարավոր է, որ ինչ-որ մի մարդ հայտնվի, որը որ կարող է սպառնա կամ ինչ-որ ագրեսիվ պահի իրեն։ Զգուշացեք նաև վարակիչ հիվանդություններից։ Ավելի լավ է գնա մնացեք տանը կամ այնտեղ, որտեղ որ քիչ մարդ կա, հա, այդ աղմակոտ մարդկանցից հեռու մնացեք։ Ոմանք ցանկանում են ճամփորդել, բայց չգիտես ինչի, ոնց որ տոմսերը չգիտեք որ ուղությամբ գնեք կամ ինչ տոմսեր գնեք առհասարակ։ Ձեզ վրա այսօր կրեք սպիտակ երանգը կամ նաև պահեք ինչ-որ դետալ և բարենպաս ժամանակը ձեզ համար 16:00-ից մինչև 17:00-ը։ Դա մարդկանց համար ավելի լավ այսօր հոգ տարեք ձեր մասին, ժամանակ տվեք, հատկացրեք ձեզ, ինչպես որ ասում են, և որովհետև աշխատանքը այդքան էլ արդյունավետ չի լինի։ Եվ ուշադիր եղեք ձեր բարերին, որովհետև և ձեր գործողություններին, որովհետև կարող եք ձեր սիրելի մարդկանց նեղացնել։ Եվ մի վիճեք ձեր սիրելիների հետ։ Առավոտյան է ձեր վատ տրամադրությունը, հետո կարծես թե արդեն մի քիչ լավանում է։ Կանանց համար հիանալի օր է ընտանիքի հետ անցկացնելու համար։ Կստանաք ինչ-որ նվերներ, հաճելի անակնկալներ։ Օրը նաև հաջող է նոր տարբեր տեսակի ձեռքբերումների համար։ Ովքեր որ միայնակ են, սպասվում են ձեզ հիանալի նորություններ և դրական փոփոխություններ ձեր անձնական կյանքում։ Ավելավ կլինի, եթե ցանկանում եք հասնել ձեր նպատակներին, պետք է միանգամից մի քանի բան անեք, որպեսզի կարողանաք իրականացնել այն, ինչ որ դուք պլանավորել եք։ Ոմանք էլ կարող են սկսել լուծել ուրիշների խնդիրները։ Սիրային առումով հնարավոր է, որ այնտեղ ինչ-որ մեկը գա կամ ինչ-որ սիրահարվածություն լինի այնտեղ, բայց պետք չէ վտանգել ձեր, ինչպես որ ասում են, հեղինակությունը, այնտեղ ոչինչ մի արեք, բայց կզգաք, որ ինչ-որ աչքեր են ձեզ հետևում կամ դուք ինքներդ ինչ-որ մարդկանց կհետևեք։ Եվ գիտեք, ոնց որ ասում են ձեր հարևանները, են հեռադիտակով նայում են ձեզ, ձեր կյանքին, ձեր աշխատանքին, այն ինչ որ դուք անում եք, նաև եթե աշխատանքի վայրում էլ նման սիրավեպ կլինի, իմացեք, որ ձեր հայվանը այդպես հեռադիտակով ձեզ է նայում։ Նույն էլ ընտանեկան կյանքում, ամեն ինչ նորմալ է ընտանեկան կյանքում, եթե չեմ ասում ընտանեկան կյանքի մասին, դա նշանակում է, որ ամեն ինչ նորմալ է։ Եվ նույն էլ ընտանեկան կյանքում այդպես ձեր հարևանությունը հեռադիտակով ձեզ է նայում։ Ֆինանսական և աշխատանքային առումով, ինչ որ ձեր գործընկերների կամ ձեր սիրելիների հետ, փորձեք այսօր չկարգավորել ձեր հարաբերությունը։ Միևնույն է, ինչ էլ որ անեք, այսօր մեղավորը դուք եք լինելու։ Ոմանք կարող են հիասթափվել իրենց սիրելից և փորձել ցանկանալ խզել հարաբերությունները։ Դա ամուսնացածների մասին չի խոսքը։ Ֆինանսների առումով բավականին կայուն եք, այստեղ անսպասելի շահույթներ կարող են լինել, բայց ինչ որ մեծ ծախսեր կամ վատթարացում չկա։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկա, միայն կարող եք զգալ, որ ձեր ընտանիքի անդամները մի քիչ ուտելիքների հետ կապված կարող է անցել են ոչ նորմալ սննդակարգի, դա կարող է մի փոքր ձեզ անհանգստացնել, ոչ ոչինչ չկա։
Հարգելի ջրհոսներ, այսօր իդեալական կլինի, որպեսզի զբաղվեք ինչ-որ կազմակերպչական գործերով, լինի դա գործնական բանակցություններ, խնջույք կամ խնջույք նաև ընկերների հետ միասին։ Այն ինչը, որ կապված է շփման և գործնեության հետ, այսօր հաճույք կբերի ձեզ։ Ինչ գաղափարներ ունեք, ինչ մտածմունքներ ունեք, այսօր լավ կլինի դրանք, որ առաջ խաղացում ունենան, այն ինչ-որ մի բաներ անեք դրա ուղղությամբ։ Ձեր սիրելիի հետ շփումը հիանալի կլինի, դա ձեզ մեծ ուրախություն կբերի։ Ձեզ համար կարևոր գույն այսօր գոյություն չունի, բայց ժամանակը դա 16:45 րոպեից մինչև 18:00-ը, ձեր բարենպաստ ժամն է։ Տղամարդկանց համար, եթե երկար ժամանակ է կասկածում էիք ձեր ունակությունների վրա, ապա անցնեք դա ձեր մտքից, որովհետև դուք պատրաստ եք քայլեր ձեռնարկել արդեն և հասնել ձեր բոլոր նպատակներին։ Օրվա ընթացքում միայն մի կենտրոնացեք աշխատանքի վրա, որովհետև ձեր ընտանիքը, ձեր սիրելիները ձեր խնամքի կարիքն ունեն։ Կանանց համար, եթե այսօր մի փոքր համառ լինեք, ապա կարող է բացասական ազդեցություն ունենալ դա ձեր ղեկավարի հետ հարաբերությունների վրա։ Ավելի լավ է ձեր այդ տեմպը դանդաղեցնեք և մի քիչ սպասեք։ Օրվա ընթացքում կարող եք շատ ընկնել ուրիշների ազդեցության տակ և սկսեք քննադատաբար մտածել ուրիշների նկատմամբ, մի հետևեք մեկ ուրիշի օրինակին։ Սիրային առումով, եթե ընտանիքի հետ կապված խնդիրներ ունեք ընտանեկան, չլուծված խնդիրներ, ապա լավ կլինի, որ փակեք, զբաղվեք դրանով և ավարտին հասնեք այդ խնդիրները։ Եվ եթե դուք ունեք ձեր ընտրյալին հատուկ որակներ, որ այդպիսին պետք է լինի մարդը, այսօր կարող եք տեսնել նման մեկին, ով որ համապատասխանում է ձեր որակներին։ Եվ դուք կարոտել եք մեկին կամ կարոտեք օրվա ընթացքում, ով կարող է ձեզ շատ ուրախացնել։ Ուշադիր եղեք նաև այդ անցումներին, որ հետիոտնային, անցումներ կան։ Այդտեղ նաև, եթե վարում եք մեքենա, այդտեղ էլ շատ ուշադիր եղեք։ Եվ եթե գրասենյակում ինչ-որ մի սիրավեպ եք ուզում սկսել, ապա այդքան լավ բանի չի բերի դա։ Ֆինանսական և աշխատանքային առումով կարող է մի փոքր անհանգիստ լինեք ձեր ապագայի վերաբերյալ, բայց ֆինանսական ոլորտում ամեն ինչ կայուն կլինի, ինչ-որ խնդիրներ չկան։ Դուք ընդհանրապես կարողանում եք համատեղել բիզնեսը և հաճույքը։ Եվ եթե ինչ-որ սիրելի հոբիներ ունեք, մի մոռացեք դրանց մասին։ Ամեն ինչ կարող եք համատեղել իրար հետ, և աշխատանքը, և հոբին, և ընդհանրապես հաճույքները։ Իսկ ձեր անհանգստությունները ապագայի հետ կապված կվերանա դա, մի անհանգստացեք։ Եվ ֆինանսական առումով նաև փորձեք խուսափել այն ամենից, ինչը որ ձեզ թվում է, որ արագ կարող եք հարստանալ, արագ ֆինանսական, այդ կարող եք գայթակղվել, որ շատ արագ կարող եք ֆինանսական եկամուտ ունենալ, և դա ձեզ կարող է շատ վնասել։ Հետո ինչ որ կարող է խաբեությունը լինել, նաև կարող ֆինանսական կորուստներ լինի։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն աչքերին է վերաբերվում, եթե կզգաք ինչ-որ փոփոխություն, կարող եք դիմել բժշկի։ Հարգելի ձկներ, մի մերժեք ինչ-որ տեղ գնալու առաջարկները, ինչ-որ եթե ճանապարհորդ եք կամ որևիցե մի բան, որ տանից դուրս եք գալիս, ձեզ հեշտ է այնտեղ կենտրոնանալ ինչ-որ մի գործի վրա, որով որ կարող եք գումար աշխատել։ Նաև այսօր կարող եք նոր ընկեր ձեռք բերել, ծանոթանալ, որը որ ձեր ինչ-որ մի անհանգստության կամ որևիցե մի պահերի ժամանակ և իրեն կարող եք դիմել օգնությամբ, և նա էլ ձեզ կօգնի։ Դուք հետո երախտապարտ կլինեք, որ ունեք նման այդ կապը, ոնց որ կօրհնեք, որ այդքան լավ կապ եք ունեցել, որ այդ մարդու հետ ծանոթացել եք։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար փորձեք ինչ-որ գործեր շատ կարևոր թողնել մեկ այլ ժամանակի, քանի որ այսօր կարող եք սխալվել։ Հաջողություն կունենաք սիրային գործերում հնարավորեն հետաքրքիր ծանոթություններ, որը որ կարող է ձեզ ամուր միություն տանել դեպի ամուսնություն։ Կանանց համար մոլորակների դիրքը այդքան էլ բարենպաստ չէ։ Մի ծուլացեք, փորձեք գործել, նույնիսկ եթե ինչ-որ մի բան ընդհանրապես չեք ցանկանում անել։ Անձնական հարաբերություններում կարծես թե դուք, եթե ովքեր միայնակ են, դուք սեր եք փնտրում ոչ այնտեղ, որտեղ որ պետք է։ Ոմանք կարող են հանդիպել ինչ-որ ուսումնական հաստատություններում, ինչ-որ կազմակերպությունում, որևիցե կորպորատիվ միջավայրում։ Եվ եթե ձեր ամուսնուն, ձեր կնոջը այսօր հետաքրքիր յուրահատուկ անակնկալ պատրաստ է, գոհացրեք ձեր զուգուն կերոջը։ Ֆինանսական և աշխատանքային առումով, ֆինանսական առումով ոչ մի խնդիրներ չկան, ամեն ինչ կայուն է ձեզ մոտ։
Ովքեր որ բիզնես ունեն, հնարավոր է շատ յուրահատուկ պայմանագիր կնքեք, ինչ որ մարդկանց հետ կամ կազմակերպության հետ։ Եվ այդ նոր սկիզբը ձեզ կարող է բերել բարգավաճում եւ բարձր շահույթներ։ Բաց մի թողեք այդ հնարավորությունը։ Ինչ որ կոմերցիոն պայմանագիր կարող եք կնքել։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիրներ ես ձեզ մոտ չեմ տեսնում, չկան խնդիրներ։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։